Ողջույն եւ բարի գալուստ, ես եմ Մեդիան վիդեոդասերի Շարք։ Մենք հասել ենք մեր թվով 6-րդ վերջին քայլին եւ այսօր խոսելու ենք մոնետիզացիայից։ Ինչպես է վճարում YouTube-ը, որքան եւ ինչ հնարավոր այլ տարբերակներ կան վլոգինգի միջոցով գումար աշխատելու։ Նախքան թեմային անցնելը, բաժանորդագրվիր եւ սեղմիր զանգակը։ Դեռ շատ հետաքրքիր տեսանյութներ արջևում են։ Իսկ ինչ է մոնետիզացիան։ Կարճ ասած, երբ քեզ վճարում են գովազդատուները, որպեսզի տեսանյութի ընթացքում հայտնվի իրենց գովազդը, եւ որի դիմաց դու ստանում ես տոկոսներ։ Հայկ, բայց ռեալ է տենց փող աշխատելը։ Անկեղծ շատ, բայց եթե դու ապրում ես Ամերիկայում ու ունես շատ բաժանորդներ, որտեղ 1000 դիտման դիմաց քեզ կվճարեն $3-5։ Այսինքն մեր մոտ գրեթե անհնար է։ Մեզ մոտ ցավոք այո, որովհետեւ հայ գովազդատուները հակված չեն գովազդ տեղադրել հայկական տիրույթում։ YouTube-ում մոնետիզացիան ակտիվացնելու համար դու պիտի ունենաս առնվազն 1000 բաժանորդ եւ 4000 ժամ դիտում նախորդ 12 ամիսների ընթացքում։ Մի հետաքրքիր փաստ, եթե դու չես ուզում ընդհանրապես գովազդ դիտել YouTube-ով, դու պիտի ամսական $10 վճարես, որպեսզի վիդեոները չընդհատվեն գովազդներով։ Մի քիչ էլ պատմենք YouTube-ի միջոցով միլիոններ աշխատած մարդկանց մասին եւ թե ինչ հնարավոր այլ ընտրանքներ կան մոնետիզացիայի։ Օրինակ 2018 թվականի Forbes-ի տվյալներով PewDiePie-ը, ով իր բաժանորդների քանակով երկրորդն է, աշխատել է 15.5 միլիոն ԱՄՆ դոլար եւ նա ընդամենը 9-րդն է այդ շարքում։ Երկրորդ հորիզոնականում սոցիալական մեդիա ինֆլուենսեր Ջեք Պաուլն է, ով 21 տարեկանում շնորհիվ իր 17 միլիոն բաժանորդների աշխատել է 21.5 միլիոն ԱՄՆ դոլար։ Իսկ քանի բաժանորդ ունես դու, Հայկ? Ինչքան ես աշխատում դու, Հայկ? Շատ չեմ աշխատում։ Իսկ հիմա մտածում եք, թե ով է ավելին արած այդ երիտասարդը, որ առաջին հորիզոնականում է։ Ասեմ, որ նա երիտասարդ չէ, 7-ամյա Ռայանը, ով անում է խաղալիքների փորձարկումներ, Forbes ամսագրի տվյալներով 2018 թվականին աշխատել է 22 միլիոն ԱՄՆ դոլար։ 22 միլիոն ԱՄՆ դոլար, Հայկ, 22։ YouTube-ով 22։ Առաջարկում եմ շատ չտխրենք ու խոսենք YouTube-ով գումար աշխատելու այլ տարբերակներից։ Թե որքան գումար դուք կաշխատեք, ահված է կոնտենտից, որը ստեղծում եք, ինչպիսի բրենդավորում եք իրականացնում, արդյոք դա հետաքրքիր է գովազդատուների համար, թե ոչ։ Okay, Հայկ, դա Ամերիկայում է տենց, իսկ մենք ո՞նց անենք։ Մենք ցավոք դեռևս չենք համարվում YouTube-ի գործընկեր, սա նշանակում է, որ հայ վլոգերները մոնետիզացիայի միջոցով գումար գրեթե չեն աշխատում։ Գրեթե, Հայկ։ Չեն աշխատում։ Ինչ իմպրովիզատոր ենք լինում։ Ահա, դա։ Բայց կան շատ այլ տարբերակներ գումար աշխատելու։ Դա կախված է բրենդավորումից, որ դու իրականացնում ես, կոնտենտից, որը ստեղծում ես, եւ թե ում է այն թիրախավորված, եւ արդյոք կան Հայաստանում գործատուներ, որ կցանկանան գովազդ տեղադրել կամ համագործակցել ինձ քեզ հետ։ Բայց արի պարզաբանենք, Հայկ, անպայման չի, որ ձեր տեսանյութը ընդհատվի գործընկերոջ գովազդով։ Գումար աշխատելու կան շատ ավելի լավ տարբերակներ։ Օրինակ, կարող եք գրել գործընկերոջ շապիկը, պատրաստել ուտեստ իրենց ապրանքով, կատարել փորձարկումներ, հայտնել անկեղծ կարծիքներ կամ պարզապես նշել, որ ձեր այս տեսանյութը հովանավորվում է հենց նրանց կողմից։ Օրինակ, մեր դասընթացավար Նիկնիմին իր տեսանյութերում հաճախ գրում է իր գործընկերոջ TubeBuddy շապիկը։ Կամ Tasty Alik-ը ստեղծել է առանձին իր ապրանքների բրենդը, որը պարբերաբար գովազդում է հենց իր տեսանյութերի ընթացքում։ Մի խոսքով, հնարավորությունները շատ-շատ են։ Կարող եք անել անգամ ինչպես Յուրի Դուդը, ձեր տեսանյութերի ընթացքում հանդես գաք առանձին գովազդով, տվյալ ապրանքները ներկայացնելով ձեր անունից։ Բայց պիտի շատ զգույշ լինեք ու չգովազդեք այնպիսի ապրանքներ, որոնք հակասում են ձեր կոնտենտին, որոնք դուք ինքներդ չեք օգտագործի եւ որոնք վատն են։ Իսկ երբ YouTube-ի միջոցով դառնում ես բրենդ, այն կարող է օգնել քո առանձին բիզնեսին։ Օրինակ, ինչպես դա արեց Marilyn Kwan։ Նա սկզբնական շրջանում բացեց անգլերեն տեսալիք, որտեղ խոսում է լեզուն սովորելու գաղտնիքների մասին, իսկ հետագայում ստեղծեց օնլայն հարթակ, որտեղ աշխարհի տարբեր ծայրերից մարդիկ կարող են մտնել եւ ուսումնասիրել անգլերեն։ Կամ առ այնպես, ինչպես Հայկն է անում, քո իսկ վիդեոներում գովազդիր քո իսկ խաղերը։ Եթե ունես։ Եթե ունես։ Երբ արդեն ցածել ես քո on-line տեսալիքը եւ գիտես, թե ինչի մասին ես խոսելու, կարող ես հստակ պատկերացում կազմել, թե ովքեր են ոլորտի գովազդատուները, որոնք կցանկանան համագործակցել հենց քեզ հետ։ Եվ մի վախեցիր առաջինը գովազդատուին դիմելուց, ինչպես արել է օրինակ մեր հայ բյութի բլոգեր Ագնեսը։ Տարբերակները շատ են, պարզապես ունեցիր լավ կոնտենտ եւ հավատա, որ անգամ գովազդատուները քեզ կգտնեն։ Չէ՞, Լիլի։ Չես ցնորը ստի ասի ոլորտը նոր է զարգանում։ Բայց կարո՞ղ ես դասկոգոլասիր, հա, չէ՞ լինի։ Այո, ոլորտը նոր է զարգանում, բայց մի թող քո շանսը, ուղղակի առաջ անցիր մյուսներից շուտ սկսելով։ Այսքանն էին 6 քայլեր յութուբեր դառնալու համար։ Իսկ դու մեկնաբանությունում գրիր, թե հատկապես որ քայլը ավանեցիր։ Պարզապես սկսիր, ստեղծիր քո ալիքը, փորձիր ու սովորիր։ Իսկ մենք չենք հանդիպի։ Վայ, ինչ ռոմիչուսի։
Լավն էլ չէ, բայց Ոնց պիտի սկսեի? Ո՞նց ես ուրացած. Ալո